Տիկին Ղարամանյան, ես ցավում եմ, որ իրոք այդ կեղծ լուրը կրկնում եք կամ գուցե տարընթերցման կարծիք կա, ներողություն էլի։ Այն ընթացքում, երբ որ դուք այս ամբիոնից ինձ ասում եք, որ ես լրագրողների համար նոր սահմանափակումներ եմ մտցրել, ես վրացի նայեցի մեր սիրելի լրագրողներին, բոլորը ասում էին sense, չէ, որովհետև եթե դուք ուշադիր զբոսնեք ազգային ժողովի տարածքով, բոլոր տեղերում կտեսնեք լրագրողներ։ Որևէ նոր սահմանափակում, որևէ չի մտցվել եւ չի մտցվելու։ Հաջորդը պարոն Ֆարմանյանն էր թերևս, ասում էր, ինչու եմ ես օգտագործում Կալուգա քաղաքի անվանումը եւ ինչու եմ օգտագործում օլիգարխ եզրույթը։ Սկսեմ Կալուգա քաղաքից։ Ես փաստ եմ արձանագրում, ես որևէ վիրավորելու որևէ միտում երբևիցե չեմ ունեցել եւ չեմ էլ ունենալու։ Մարդը ապրել է երկար տարիներ եւ իր գործունեությունը ծավալել է Կալուգայում։ Նույն կերպ, եթե օրինակ ես ձեր կամոք եւ ձեր կամոք ընտրվեմ ազգային ժողովի նախագահ, եթե ինձ ասեք, օրինակ, չգիտեմ, երրորդ մասի ազգային ժողովի նախագահ, ես բացարձակ չեմ վիրավորվի դրանից, ասեմ ավելին, իմ հարազատ երրորդ մասիները իրենց շատ լավ կզգան դրանից։ Դրանց մի մասը ամենայն դեպս։ Ուսման վայրով սխալ կլինի, որովհետև օրինակ, եթե ինձ ասեք Լոնդոնցի ազգային ժողովի նախագահ, դա փաստական սխալ կպարունակի, որովհետև ես Լոնդոնում ապրել եմ 1 տարի, Լոնդոնում չեմ կայացել որպես բիզնեսմեն, էլ ինչ ասեմ, իմ շահերի կենտրոնը Լոնդոնում չի, գրանցումս Լոնդոնում չի, Լոնդոնում անձնագրային գործ չունեմ, որի մեջ գրված է մի 6-ի մամուլի կենտրոն։ Նույնն է Լեհաստանում իդեպ։ Հաջորդը, հարգելի գործընկերներ, օլիգարխի վերաբերյալ։ Պարոն Ֆարմանյան ճիշտ է ասում, օլիգարխ բառի սահմանումն այն է, մարդ, որը ազդեցություն ունի պետական համակարգի վրա։ Սամվել Կարապետյանի եղբայրը երկար տարիներ եղել է ՀԿ խմբակցության ղեկավար, ՀԿ падգամավոր, Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար, հիմա էլ Սամվել Կարապետյանի գլխավորած կուսակցության խմբակցությունը ազգային ժողովում, որը նույնպես պետական համակարգի անբաժանելի մաս է, իդեպ հարգելի գործընկերներ, եթե չգիտեք, ասեմ, դուք բոլորդ իշխանություն եք։ Այսինքն դուք օրենսդիր իշխանության մաս եք, դուք ընդդիմադիր եք իշխողուժին, բայց դուք իշխանություն եք օրենսդիր, դրա մի մասն եք։ Եվ հետեւաբար դա լրիվ մտնում է օլիգարխ սահմանման տակ։ Կրկին ես որևէ վիրավորելու միտում չունեմ։ Ես պետք է ասեմ նաև, որ ողջունում եմ տիկին Արեգա Հովսեփյանի Ղարաբաղի բարբառով արված հետևյալ հայտարարության հետևյալ մասը, որ մենք հայրենիքում ենք։ Միանշանակ ողջունում եմ եւ ես ուզում եմ, որ մեր Ղարաբաղցի քույրերն ու եղբայրները, այդ թվում տիկին Հովսեփյանը, իմանան, որ իրենց հայրենիքում են, դուք միանշանակ ձեր հայրենիքում եք, եւ ես երբ որ ասում եմ, որ ես ամեն ինչ կանեմ, որ իմ եւ ձեր երեխաները չտեսնեն երբևէ պատերազմ, ես այդ թվում նկատի ունեմ մեր սիրելի Ղարաբաղցի քույրերին ու եղբայրներին, որոնք այս 30 տարիների ընթացքում ավելի քան են տեսել այդ պատերազմը եւ էլ պետք չի տեսնեն։ Եվ իդեպ նաև միանշանակ կիսում եմ տիկին Հովսեփյան ձեր ասածն առայն, որ ձեր որդիները ոչնչով առավել չեն մյուսներից, իմ որդին էլ ոչնչով առավել չի, եւ ես ինչի եմ ասում, որ ես պետք է ամեն ինչ անեմ, որ ինքը պատերազմ չտեսնի։ Որտեւ ես գիտեմ, որ երբ որ ժամանակը գա, ոնց որ ես իմ եւ իմ եղբայրը չենք խուսափել բանակում ծառայելուց, ունենց էլ իմ որդին չի խուսափելու, ինքը այլ երկրի քաղաքացիություն չի ստանալու։ Ամենայն դեպս քանի դեռ չափահաս չի, ես չեմ գրանցելու իրան ուրիշ տեղ, ես չեմ արտագաղթելու իր հետ, էլ ինչ ասեմ, ինքը Փառք Աստծո առողջ է, հուսով եմ առողջել կմնա։ Եվ եթե պատերազմ լինի, Աստված չանի։ Ինքը ոչ մեկից առավել չի լինելու։ Եվ ոչ ոք ոչ մեկից առավել չի լինելու, բայց կրկնում եմ, ես ամեն ինչ անելու եմ, որ այս հարցը չկանգնի ընդհանրապես։ Հա, պարոն Կարապետյան, հետաքրքիր բան եք ասում եք, ես չեմ ուզում, որ Ադանան քեբաբով ճանաչեն, որովհետև Ադանան իմ հայրենիքն է, նախ մի քիչ սխալ եք ասում, ոչ թե Ադանան են քեբաբով ճանաչում, այլ քեբաբն են Ադանայով ճանաչում, այդ թվում այն ժամանակներից, երբ որ Ադանայում հայեր էին ապրում։ Երկրորդը, բայց տարօրինակ է, Տաշիրն էլ է ձեր հայրենիքը, բայց դա ձեզ չի խանգարել Տաշիր պիցան անվանել Տաշիր պիցա։ Սա ինչի համար ասեցի։ Իրականում ինչ որ ես հիմա ասեցի, ինչ ասեմ, շատ ցածր մակարդակի բան էր, բայց ես ուղղակի ստիպված եմ անալոգիա բերել եւ ես կարծում եմ ընդհանրապես դուք բոլոր ձեր մի մասը, այսինքն նոր падգամավորներ եք, խնդրում եմ, էլի, խնդրում եմ, իմ հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է միակը իդեպ։ Ներողություն, խնդրում եմ մի ընդհատեք։ Ես ձեզ լսել եմ, առանց ընդհատելու։
Ընդ որում հարգելի գործընկերներ, ձեզ շատերը երիտասարդ են կամ նոր падգամավոր են, կարևոր է, ես օրինակ կիսվեմ մի բանով։ Ես միշտ ինչ-որ բան որ ասում եմ, սկզբից ինքս մեծ անալիզ եմ անում։ Այս բանը որ ասում եմ, կարող է ես այդ նույնն եմ արել ժամանակին։ Եվ եթե մտածում եմ կարող է տես մեկնաբանի, չեմ ասում։ Հիմա սա ինչ եմ ասում։ Պարոն Գառնիկ Դավթյանի առաջին հարցը ուղղված ինձ, թե արդյոք ես թուրք տեսել եմ Ստամբուլում, քննարկումների առիթ դարձավ եւ մեր պատգամավորները անդրադարձան, տեսա համացանցում է քննարկվում։ Ես ուզում եմ հարգելի գործընկերներ, բոլորիդ կոչ անել ներողամիտ գտնվել, որովհետեւ պարոն Գառնիկ Դավթյանը երիտասարդ պատգամավոր է, նոր պատգամավոր է, իր քաղաքական կարիերան իր արժևում է եւ ոչինչ։ Նորմալ է, ես որևէ խնդիր չեմ տեսնում այդ հարցի մեջ։ Ուղղակի պարոն Դավթյան, sense մի հատ ռուսերենում խոսք ասում է, главное в ходе следствия не выйти на самого себя։ Հիմա արդյունքը պարզվեց, որ դուք մասնակցել եք հայ-ադրբեջանական երիտասարդական ինչ-որ հանդիպման, հերիք չի տեսել եք ադրբեջանցի, մի հատ էլ շփվել եք հետները։ Ու ես ուզում եմ ձեզ ասել, որ դրա մեջ ոչ մի վատ բան չկա, պարոն Դավթյանի։ Եվ ձեզ խնդրում եմ, տեսա լրագրողները հարցնում էին, դուք արդարանում եք, պետք չի արդարանալ։ Լավ եք արել։ Դուք որևէ հանցակ չեք գործել, դուք ադրբեջանագետ եք, դուք ուզեցել եք ծանոթանալ Ադրբեջանի հետ որպես պետություն, իրանց հանրության հետ, իմանալ իրանք ինչ են մտածում, դուք որևէ հանցակ չեք գործել։ Եվ նորմալ է, մի արդարացեք դրա համար։ Բայց ամեն դեպքում, խնդրում եմ, ամեն դեպքում վերհիշեք այդ ադրբեջանցիների կանտովքեն ինչ ձև էր, որտեղ մարդ ես, կարող է պարոն Շիրազ Մանուկյանը հարցնի, կարողանաք պատասխանել։ Ընդհանուր առմամբ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ քննարկումը վատը չէր, եւ ես կարծում եմ, որ ի պատիվ մեզ բոլորիս բավականին բարձր մակարդակ էր քննարկումներում, այսինքն առաջին երկրորդ օրն է եւ այս նիստերի նկարահանումների ժամանակ ոչ մի падգամավոր դեռ չի տուժել եւ դա ողջունելի է։ Եվ բայց պետք է ասեմ, որ եղել են բացառություններ։ Օրինակ, երբ որ ես ասում եի, չէ, ֆունդամենտալ խնդիրը ո՞րն է ցածր որակի խորհրդարանական։ Ես ասում եմ, ֆունդամենտալ խնդիրը ըստ իսեն է, որ ընդդիմությունը չի ընդունում ընտրությունների արդյունքները կամ չի ընդունում ժողովրդի ընտրությունը։ Հիմա տարօրինակ զուգադիպությամբ, պարոն Կարապետյան, ձեր խմբակցության անդամներից մեկը, նույն այն անդամը, որը 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը անվանում էր թուրք-ադրբեջանական, էլ եկավ այս ամբիոնից, ասաց, որ Հայաստանում կառավարության ղեկավարին Ադրբեջանն է նշանակել, ազգային ժողովի ղեկավարին էլ ուզում է Թուրքիան նշանակի։ Այսինքն սա իմ հանդեպ չի, վիրավորանք։ Սա վիրավորանք է այն 720,000 քաղաքացիների հանդեպ, որոնք քվեարկել են քաղաքացիական պայմանագրին եւ հետեւաբար մանդատ են տվել քաղաքացիական պայմանագրին նշանակել վարչապետ եւ ընտրել ազգային ժողովի նախագահ։ Եվ հիմա ուզում եմ օրինակով ցույց տամ, էլի, ոնց է սա բերում զազրախոսության եւ հայոյախոսության։ Եթե ես, ինչպես ասում էր Տիկին Խամոյանը, զուսպ չլինեի, չէ, ես կարող եի, չէ, գալ հիմա վիրավորված, ինչ են ասել, ասենք, վիրավորել են մեր ընտրողներին։ Ասում են, որ ինձ ուզում է ոչ թե իմ ժողովուրդը միջնորդավորված մեր խմբակցության միջոցով ընտրի ազգային ժողովի նախագահ, այլ ինչ որ օտար երկիր։ Կարող եի, չէ, ասել, բայց մի վարքյան։ Ու մի երկու բառ էլ ավել ասել։ Մանավանդ որ հարգարժան падգամավորը ամենևին չի փայլում կոռեկտությամբ, հասկանում եք։ Ու դա լավ բանի չէր բերի, հետո մի բան դուք կասեք, մի բան ընդեղից կասեն, մի բան ընդեղից կասեն եւ մեր ավանդական վիճակներին կգայինք։ Հիմա ես խոստացել եմ, որ 1 աստիճան ավելի կառուցողական եմ լինելու, քան դուք։ Պահում եմ այդ խոստումը եւ այլ բան չեմ ասի տվյալ падգամավորի մասին։ Ասեմ ավելին, ի տարբերություն նախորդ 5 տարիների, հիմա գրանցվի մոտս կարող է եւ ընդունեմ, բայց կարող է եւ չընդունեմ, չգիտեմ, թող փորձի։ Բայց ես կոչ եմ անում, պարոն Կարապետյան, իդեպ ձեր ելույթը նորմալ, այսինքն ելույթերը շատ մի մասերի հետ համաձայն չէի, բայց ոչի իմաստով ես կարծում եմ, ես համարում եմ, որ դուք ընդունել եք իմ առաջարկը եւ համարում եմ, որ Տիկին Գրիգորյանն էլ է ընդունել իմ առաջարկը բարեկիրթ լինելու։ Իդեպ Տիկին Գրիգորյան, ես չեմ առաջարկել «Ребята, давайте жить дружно», ես առաջարկել եմ լինել «Ребята, давайте быть բարեկիրթ»։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Սիրելի գործընկերներ, կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը իմ տեխնացությունն առաջադրելու համար եւ շնորհակալություն հայտնել մեր սիրելի ժողովրդին, շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագրին քվեարկած ժողովրդին, շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագրին չքվեարկած ժողովրդին։ Շնորհակալություն։
Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։